ձեր կարծիքով ի՞նչ կարգավիճակ կստանա Արցախը։ Դե կարգավիճակ պիտի ունենա անպայման 100% ո՞տեւ երկիր է, ո՞տեւ տարածք է, դա հայկական տարածք, ինչու ո՞ց էլ ուզմանի մերնա դա։ Բայց դե ի՞նչ վերաբերում է, որ ասում եք ասնի Հայաստանի տարածքի մեջ, հա դա աննարին պեն է, եւ դժվար ասնի կմտնի Ռուսաստանի կազմի մեջ, հետպես կլնի երևի։ Արցախը ինքը փոշման է լայելի, որ այդ 88-ի պանին ինչ են ասում անկախությանը, հանրաքվեին, հանրաքվեին որ եղել է, նա փոշման է լա, նա մինչև հիմա էլ իր սրտի մեջ չի արտահայտվում, բայց իր սրտով նա ասմալավն է, նա մենք ռուսի միանայինք, որ սենց շարունակվի շատ վատ։ Ճիշտ ասած, Արցախի ապագան ես տեսնում եմ միայն ու միայն Հայաստանի կազմի մեջ, ուրիշ ոչ մի ձևով։ Ես որ իրար սենց լարված են նկատմամբ, իրար լպեն չի լինի, պտի մի համաձայնության կան, լեբոր չէ կան, մետ վատ է էլ, դու արդեն Թուրքին ուրախացնում ես, որ նա զինվի հարձակում գործի, պետի սուսանել, իրար հետ չլարվել, խաղաշանապար ընտրել, այդ ակար է ուրում։ Եկել այն ժամանակը, որ մի մարդ հատուց եկել, որ ուզում իրոք Հայաստանը Հայաստան սարկի, բայց չեն թողում, ամենակ ձգում իր համար, որ ինքը իր հարստությունը պահի, իր շենքը պահի, իր ունեցվածքը, իր լակոտին թույլատրի, ինչ ուզի անի։ Ես նաշե արմյանի բուդու դրուժից в Карабахе с азербайджанцами и с турками, то ничего хорошего не будет. А если мы будем отдельно-отдельно, то в Карабахе, я думаю, все будет нормально. Каркавичака вагус эт հնարավորությունը նախկին իշխանությունները բաց են թողել, այն որ մենք հաղթում էինք, այն որ հզոր էինք, հենց այդ ժամանակ որ է թուղթ պետքա ստորագրել, որ այդ թուղթը հիմա դեմ տայինք Ալիևի ճակատին, քանի որ դա չի արվել, պետք է մենք օգտվենք, ճիշտ քաղաքականություն վարենք, Հայաստանի Հանրապետությունը հիմնականային դերը պետք է տանի, որ Արցախը հզորանա, թե տնտեսապես, թե Արցախից հեռացածները վերադառնան եւ նյութական եւ բոլոր կարողությունները ներդնեն Արցախը հզորացնելու համար։ Արցախը Հայաստանի անկախտելի մասն է եւ մնացած բոլոր խոսակցությունները պարզապես շահարկումներ են։